Ինչն է հեշտացնում, ինչ որտեղ մեր գործը։ Երևի առաջի հերթին այն, որ այս իշխանությունը չի կատարել ոչ մի խոստում։ Իրականում չկա որևէ մի կետ, որը կարող են վերցնել և թմբկահարել, թե այ խոստացել ենք և արել ենք։ Զրոյական արդյունք։ Այսպես այս պատերազմը չպետք է ավարտվեր։ Սա իմ խորին համոզմունքն է, և սրա համար մարդիկ պետք է պատասխանատվություն կրեն։ Ինչն է դժվարացնում մեր աշխատանքը։ Գիտեք, այս մարդիկ սրբություն չունեն, այս մարդիկ ստելու հետ որևէ խնդիր չունեն, խղճի, այսպես գիտակցության, հայրենասիրության, այս մարդիկ համադրելի չեն իշխանական կառույցում որևէ դերկատար լինելու հետ։ Գիտեմ, որ նաև փորձում են տարածել, որ իմ իշխանության գալով պատերազմի վտանգը կարող է մեծանալ, և ենթադրում եմ, որ սա հիմնական թեզերից է լինելու իմ դեմ քարոզարշավի ժամանակ։ Հիմա նայեք, Հայաստանի պատմության մեջ ամենից խաղաղ տարիները եղել են 98-2008 թվականները, ամենից խաղաղ տարիները, կանխատեսումը այլ էր, 98 թվականին փորձում էին ևս ձեզ մեր ժողովրդին համոզել, որ իմ իշխանության իմ ընտրվելու նախագահ ընտրվելու պարագայում անպայման սենց պատերազմ կլինի և այլ և այլ։ Եղավ ճիշտ հակառակը։ Այս տարածաշրջանում խաղաղության գրավականը առաջի հերթին երկրի քաշային կարգն է, թե երկիրը ոնց է ընկալվում, երկրի բանակը մարտոնակ է թե չէ, երկիրը իր բարեկամների հետ, իր դաշնակից պետությունների հետ ինչ կարգի հարաբերությունների մեջ է։ Եվ համադրության մեջ այս ամենը ստեղծում է մի վիճակ, որ երկրի նկատմամբ յուրաքանչյուր ռազմական ոտնձգություն դառնում է անհնար, եթե դու ճիշտ քաղաքականություն ես իրականացնում։ Մենք ունեցանք այս պատերազմը և այս հայտարարակ պարտությունը հենց այդ պատճառով, որ լիքը նման կարգի ֆունդամենտալ բաներ խաթարվել էին։ Ուղղակի հիմարություններ էր արվում մեկը մեկի հետևից, որը մեր հակառակորդի մոտ տպավորություն ձևավորեց, որ սա այն պահանը, երբ կարող են իրենց հարցը լուծել պատերազմի ճանապարհով։ Մենք գյուղատնտեսության սուբսիդավորման ծավալը պետք է էապես մեծացնենք, էապես մեծացնենք։ Եվ հատկապես մի 3 տարվա կտրվածքով ջուրը պետք է ավելի շատ ջրելու հարցը պետք է սիմվոլիկ գին ունենա։ Ուղղակի այս հասցրած վնասները շտկելու համար հաշվարկելու հարցը չեմ կարծում, որ դա մեծ գումարներ է, հնարավոր է այդ հարցը լուծել։ Մի բան կարող եմ վստահեցնել, որ գյուղատնտեսությունը լինելու է ուշադրության կենտրոնում և միշտ եղել է ուշադրության կենտրոնում, ուղղակի հիմարություն է կրճատել գյուղատնտեսության նախարարությունը մի երկրում, որտեղ մոտ 25%-ը 25-ից 30% զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Սա ուղղակի ազդակ է, որ սա մեզ համար կարևոր չի, չկա երկիր, որտեղ գյուղատնտեսությանը աջակցություն չցուցաբերվի, չկա երկիր։ Եվ գյուղատնտեսությունը և գյուղացին է պահում տվյալ ժողովրդի ազգի ավանդույթները։ Սա, եթե մենք սա չենք հասկանում, սա մի քիչ ավելի շատ է, քան զուտ գյուղատնտեսություն, զուտ տնտեսություն։ Կարկնում եմ, սա մի քիչ ավելի շատ է։ Իմ մոտեցումը սա է, ուրեմն գյուղացին չպետք է ունենա ոչ ռոկման խնդիր, ոչ պարատանյութի խնդիր, ոչ էլ ամենից կարևորներից մեկը իր արտադրանքի իրացման խնդիրը։